սկսենք հարցումով։ Ակնկալում ենք, որ պիտի կռահեք։ Բաց թողնված բարերը պիտի լրացնեք։ Եվ այսպես, բայց դուք նրա համար մի ուրախացեք, որ բազմակետ, ասեք, չար ոգիները ձեզ հնազանդվում են, հապա ուրախացեք, որ ձեր անունները երկնքում գրված են։ Ղուկաս 10-րդ գլուխ և 20-համար Տեիսուս այսպես ասաց. Մեծագույն ուրախությունը ուրեմն երկնքում մեր անունների գրվելն է։ Ում անունները բոլոր վերստին ծնունդ ունեցող ճշմարիտ հավատացյալների։ Տեր Իսուս իր աշակերտներին այսպես ասաց, ովքեր ուրախացել էին, որ չար ոգիները իրենց հնազանդվում են։ Ուրախացեք, որ ձեր անունները երկնքում գրված է։ Այո, Տեր Իսուս նրանց մեծ իշխանություն տվեց, ամեն տեսակ հրաշքներ ու բժշկություններ արեցին, որոնք ներկայացվեց որպես առաքյալի նշաններ, 2 Կորինթացի 12-ի 12-ից։ Իսկ հարց չի առաջացել ձեր մեջ, անհավատների անունները որևէ տեղ գրված է, թե ոչ։ Բանից պարզում է, գրված է։ Այդ մասին վկայում է Երեմիա մարգարեն 17-րդ գլուխ և 13 համար։ Ով Տեր քեզանից հեռացողները երկրի հողի վրա թող գրվեն, երկրի հողի վրա իրենց գերեզմանաքարերի, տապանաքարերի վրա է գրված նրանց անունները։ Վասնզի Տիրոջը ջրի աղբյուրին թողեցին, այսինքն Տեր Հիսուս Քրիստոսին։ Հիսուս ինչ ասաց Սամարացի կնոջը, ես եմ կենաց ջուրը, Հովանու 4 գլուխ 14 համար, այն ջուրը, որից հիմա դուք կխմեք, նորից պիտի ծառավեք, բայց այն ջուրը, որ ես ձեզ պիտի տամ, հավիտենական կյանքի համար է, սա ասաց Սուրբ Հոգու համար, որ պիտի բխեր նրանցից, ովքեր որ Հիսուսին Տեր և Փրկիչ են ընդունել։ Հիմա հարցում, ձեր անունները երկնքում գրված են, որտեղ է գրված? Երկնքի ոսկե հրապարակների վրա, դռների վրա, որտեղ է գրված? Կենաց գրքում, այսինքն կյանքի գիրք, The Book of Life, երբ է այն գրվել? Կնի 2000 տարի, 5, թող Աստուծո խոսքը տա այդ բացատրությունը, Հայտնություն 13-րդ գլուխ և 8 համար։ Երբ որ ներին երկրպագություն ունեն երկիրի վրա բոլոր բնակողները, որոնց անունները, և մեզ հուշում է, աշխարհի սկզբից ի վեր մորթված գառնուկի կենաց գրքի մեջ գրված չեն։ Ուրեմն երբ է գրվել կենաց գիրքը? Աշխարհի հիմնադրությունից առաջ, երբ որևէ բան չկար, բայց կար հավիտենական Աստվածը, որ գոյե հավիտյանս հավիտենից, ինքնաբավ է հավիտյանս հավիտենից, սակայն ինչ որ նա ստեղծեց, իր փառքի համար ստեղծեց, որպիսի ինքը փառավորվի այդ ամեն բաների մեջ։ Այն ժամանակ, երբ որ գրվեց աշխարհի սկզբից առաջ, այսքան տարիներ են անցել, մարդկությունը դարած շրջաններ է անցել, արդյոք այդ գրքի մեջ փոփոխություններ չեն եկել, ասենք ոմանց անունները ջնջվեն, ոմանց անունները ավելանան այնտեղ, հա? Նախքան որևէ կարծիք հայտնելը, սպասենք միջև իրադարձությունները զարգանան։ Այսպես հավատացողներ կան, որ ջնջվում է մարդկանց անունները ըստ իրենց ունեցած որոշ հավատալիքների, քիչ հետո այդ մասին կխոսենք, ոմանք էլ կարծում են, որ բոլորի անունները, այսինքն
Երկիր մոլորակի վրա որքան մարդ որ ծնվել է, բոլորի անունները կենաց գրքի մեջ գրված են, եւ երբ որ ճերմակաթոլի դատաստանը լինի, Աստված ամեն մեկին կքննի եւ ինքը կտա հարցերի պատասխան, ովքեր են արժանի այնտեղ մնալու եւ ում անուններն է որ այնտեղից պիտի ջնջվի։ Եկեք կարդանք հայտնություն 20-րդ գլուխ 11-ից 15 համարները։ Մեծ ճերմակ աթոռը տեսա, որու վրա մեկը նստած էր։ Անոր երեսեն երկիր ու երկինք փախան, եւ տեղ չգտնվեցավ անոնց։ Տեսա պստիկ եւ մեծ մեռլներ, որոնք Աստծո առջև կանգնած էին։ Գրքերը բացվեցին, ուշադրություն։ Եվ ուրիշ գիրք մնալ բացվեցավ, այսինքն կյանքի գիրքը։ Նշմարեցիք, գրքերը բացվեցին եւ ուրիշ մի գիրք էլ բացվեց, կյանքի գիրքը, եւ գրքերի մեջ գրված մեռելները դատվեցան իրենց գործերի համեմատ։ Եվ ծովը իրենց միջի մեռելները տվեց, մարդիկ ովքեր որ ջրի մեջ խեղդվել են, օվկիանոսում, լճի մեջ։ Եվ մահ ու դժոխքը իրենց միջի մեռելները տվին, ամեն մեկը իր գործերի համեմատ դատվեցավ, եւ մահ ու դժոխքը կրակի լճի մեջ ձգվեցավ։ Սա է երկրորդ մահը, ամենասարսափելի բանն է։ Եվ ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեցավ, կրակի լճի մեջ ձգվեց։ Ուրեմն գիրք, որ ներկայացնում է կենաց գիրքը, եւ գրքեր, որոնց մեջ անհավատ մարդկանց կատարած ամբողջ իրենց կյանքի ընթացքում մեղքերն են գրված։ Աստված արդար դատավոր է, որևէ մեղք անպատիժ չպիտի մնա։ Այդ արդար դատաստանի համոզիչ օրինակը մենք ունենք Բաբելոնի դատապարտությունը։ Հայտնություն 17-րդ գլուխ, կրոնական համակարգ, հայտնություն 18-րդ գլուխ, քաղաքական համակարգի, այսինքն այս աշխարհի կառավարիչների դատապարտությունը պիտի լինի, դա էլ գտնում ենք հայտնություն 18-րդ գլուխ 5-ից 8 համարները։ Վասնզիատոր մեղքերը միջև երկինք հասան, այսօր մեղքը գլուխ առած գնում է։ Մարդիկ բարուն ասում են չար և չարին ասում են բարի, այնինչ որ 10-20 տարի առաջ մեղքեր, այսօր դա մեղք չէ։ Եվ Աստված անոր անիրավությունները հիշեց, հատուցանեք աթոռ, ինչպես ինքը հատուցանեց, և իր գործերի համեմատ կրկնապատիկ փոխարինեք անոր։ Այն գավաթը, որ ինքը լեցրեց, կրկնապատիկ լեցրեք իրեն, որչափ որ փառավորեց իրեն և զեղությամբ ապրեց, աչափ էլ տանջանք և սուկ հատուցանեք անոր։ Վասնզի, իր սրտի մեջ կսե թե ես, թագուի եմ, որբևարի չեմ ու բնավ սուկ պիտի չտեսնեմ։ Այսօր համար մեկ օրվա մեջ պիտի գան աթոռ հարվածները, մահ ու սուկ և սով և կրակով պիտի այրի։ Վասնզի, հզոր է Տեր Աստվածը, որ անոնց դատեց։ Ուրեմն այդ դատաստանի օրը պիտի գա և Աստված արդարությամբ պիտի դատի։ Կենաց գիրքը ում է պատկանում, նրա մեջ փրկվածների անուններն են, մենք կարող ենք ասել, որ դա մեզ է պատկանում այդ գիրքը, թող Աստված իր խոսքի միջոցով պատասխանը տա, հայտնություն 21-րդ գլուխ 27 համար, հոն բնավ անմակրություն մը պիտի չմտնե, այսինքն երկինք, Քրիստոսի ածյանի առջև, բոլոր չխոստովանված մեղքերը պիտի խոստովանվեն, և Տերը վերջին քավությունը պիտի անի, և փրկվածները պիտի մտնեն երկինք, որևէ անմակրություն այնտեղ չի կարող մտնել, ոչ ալ պղծություն և ստություն գործող մը, հապա միայն անոնք, որ գառնուկի կյանքի գրքի մեջ գրված են։ Ուրեմն այդ գիրքը պատկանում է ում գառնուկին, որովհետև Տերը իր արյունով ստացավ
մենք տիրոջ արյան գինու ունենք։ Մեզ համար վճարվեց, որպիսի մենք իրենը լինենք։ Հովանես Մկրտիչը, ով եկած էր տիրոջ շավիղները շտկելու համար, երբ իրեն եկող Տեր Հիսուսին տեսավ, ինչ ասաց. Ահա Աստծո գառը, որ աշխարհի մեղքը կվերցնե։ Հիսուս խաչի վրա որոշակի թվով մարդկանց համար մեռավ, ընտրվածների համար։ Ինչ ասվեց? Աշխարհի մեղքը կվերցնե։ Այսինքն համայն աշխարհի մեղքը, բոլոր ստեղծվածների մեղքը կվերցնե։ Եվ այս համարով մեկ անգամ ևս ձախորդության է մատնվում սահմանափակ քավություն, limited atonement կոչվող մարդահանար վարդապետությունը, ով իսկապես մարդու անուն է կրում, Կալվին անունով բարկացկոտ մի անձնավորության, որ իր հաստատած վարդապետությունից դուրս ուրիշ կերպ հավատացողները համարվում էին թշնամիներ։ Դավիթ թագավորը վստահ էր իր փրկության վրա և կրտնելով Աստծո օրդնյալ նախասահմանությանը գրեց հետևյալը, Սամոս 139:13-16-ը. «Վասնզի, դու ստեղծեցիր իմ երիկամունքներս, ու իմ մորս որովայնի մեջ դու զիս ծածկեցիր, կգոհանամ քեզ մե, որ ահավոր ու զարմանալի կերպով ստեղծվեցի, քո գործերը զարմանալի են, ու իմ անձս աղեկ գիտե, իմ գոյությունը չծածկվեցավ քեզ մե, երբ գաղտուկ տեղը շինվեցա, մոր որովայնի մեջ, երկրի խորունկության մեջ ճարտարությամբ կազմվեցա», այսինքն ճարտարապետական գործ է մարդը, Աստծու ճարտարապետությունն է, իր ստեղծագործության գլուխ գործոցն է, «քո աչքերդ իմ անկատար կազմվածքը տեսան, ու անդամներուս բոլորը քո գրքիդ մեջ գրված էին, որոնք ժամանակին պիտի կազմվեին, եւ դրանցից դեռևս մեկը չկար», այսինքն դեռ ինքը գոյություն չուներ երկիր մոլորակի վրա, դեռ իր մայրը չհեղացած, Աստված արդեն նախասահմանել էր նրան, որ երկիր մոլորակ պիտի գա, Աստծո նախասահմանությունը հաստատված է իր ամենագիտության և կանխագիտության վրա, for knowledge, այսինքն Աստված ամենագետ է և ամեն բան սկզբան է գիտե, ի հավիտենից գիտե ամեն բան։ Դեռ Դավիթ չծնված, նրա անունը կենաց գրքում գրված էր, իր սխալներով և հանցանքներով մեկտեղ, բայց Աստված գիտեր Դավթի հավատքը, գիտեր նրա սիրտը, Սաղմոս 51-ը գրեց, աղերսագին իր մեղքերի համար խնդրեց, որ Տերը ների, ով Տեր, միայն քու դեմ մեղք գործեցի։ Ուրեմն հավատքը վճռորոշ դեր է կատարում, թե ում անուններն են ի հավիտենից գրվել կենաց գրքի մեջ։ Երկու եղբայրներ կային, երկվորյակ էին, մեկը մյուսից հավանաբար մի քանի րոպե տարբերությամբ էին ծնվել, միգուցե կես ժամ, չգիտենք, մեկը առաջնեկն էր համարվում Եսավը, և Հակոբը նրա եղբայրն էր, նույն հորից են ծնվել, նույն մոր որովայնի մեջ երկուսը մեկտեղ են եղել, բայց ի հավիտենից մեկի անունը կենաց գրքի մեջ գրվել էր արդեն, մյուսինը չէր գրվել, Տեր Աստված, նույն հոր, նույն մոր զավակներն են, միասին էլ ծնվեցին մի քանի րոպեի տարբերությամբ, չարժեր, որ մյուս եղբոր անունն էլ այնտեղ լիներ։ Աստծու բոլոր գործերը արդարության վրա են հաստատված, դեռ չծնված, դեռ բարի ու որևէ չար գործ չարած,
մեկի անունը գրվեց, մյուսինը ոչ։ Կենաց գրքի պարունակությունը, այսինքն գրված անունները այնտեղ, ամենագետ և կանխագետ Աստծո անչափելի բանականության արդյունքն է։ Աստծո ամենագիտությունը և կանխագիտությունը հնարավոր չէ քննել, անչափելի է, պատկերացրեք, ոչինչ գոյություն չունի, դեռևս երկիր, որևէ բան չկա, բայց Աստված գիտեր, որ դարում, որ տասնամյակում, որ թվին, որ ամսին, որ օրը, որ ժամին, ով պիտի ծնվի։ Եվ որ ծնվի ու մեծանա, չափահաս դառնա, և Աստծո խոսքը լսի, պիտի ընդունի, թե պիտի մերժի։ Դրա համեմատ կենաց գրքի մեջ գրել է։ Հռոմեացիների 9-րդ գլխից կարդանք հենց այդ երկու երկվորյակ եղբայրների մասին։ Հռոմեացիներ 9:8-ից 15 համարներ։ Ոչ թե անոնք, որ մարմնի որդիներ են, Աստծո որդիներ են։ Հապա խոստումի որդիները սերունդ կսեպվին, Աբրամով սկսեց Տերը։ Վասնզի խոստումը այս էր, թե երբ դառնամ, Սարա որդիմը պիտի ունենա Տերիսուս, երբ որ այցելեց Աբրամին, այդ խոստումը տվեց։ Ոչ միայն այսքան, հապա Ռեբեկան էլ հայտնի է, որ հղացավ մեկեն, այսինքն մեր Իսահակ հորմեն, որպես մեր նահապետը, վասնզի տղակը դեռ չծնված ու դեռ աղեկ կամ գեշմը չգործած, որպիսի Աստծո նախասահմանությունը հաստատ լա ընտրության պես։ Ոչ թե գործերից, հապանք է, որ կանչեց, իրը նսվեցավ, թե մեծը պստիկին պիտի ծառայի, այսինքը Եսաֆը Հակոբին պիտի ծառայի, ինչպես գրված է, Հակոբին սիրեցի, Տեր Աստված Հակոբին ինչի սիրեցիր, որպես մարդ անձնավորություն, իր անունի թարգմանություններից մեկն է Խաբեբա է, բայց Հակոբ ինչ հավատք ուներ, ինչ հավատք ուներ, ասաց միջև ինչ չորտնես, քեզ բաց չեմ թողնի, հավատքն էր, որ միջոցը եղավ, որ Հակոբի անունը գրվեց կենաց գրքի մեջ, իսկ Եսավը, որ առաջնեկն էր, իրենից պիտի սերունդը գար, մեկ աման շիկաթանով իր անդրանիկության իրավունքը ծախեց, այդպիսով այդ հրաշալի հավիտենական օրդնություններից ընկավ։ Գրվեց Հակոբին, սիրեցի, բայց Եսավին մերժեցի։ Մաղաքյա առաջի գլուխ 2-րդ համարում նույնպես այդ մասին գրված է, և եթե կուզեք ծննդոց 25-րդ գլուխ ամբողջ պատմությունը կարդացեք։ Ուրեմն ինչ ասենք, միթե Աստծո քով անիրավություն կա, որ ասենք, ինչու սրան ընտրեց, մյուսին չընտրեց, ոչ, Աստծո բոլոր գործերը հայտնի են, ընդունելություն կա, թե չկա, սա է գլխավորը։ Քաբլիցի վասնզի Մովսեսին կսե, որու կվողորմիմ, կվողորմիմ, որու որ պիտի գտամ, գտամ։ Մովսեսին ասված էր, որ Իսրայելի ժողովրդին Եգիպտոսի գերությունից պիտի հանես։ Մովսես նայեց, 3 միլիոն ժողովուրդ, խառնի ճաղանչ, նրանց մեջ նաև օտարամուսնություններ կար, եգիպտացիների հետ են ամուսնացել, իրենց զավակները արդեն եգիպտացի են կոչում, ասաց Տեր Աստված, ասում ես այս մարդկանց հանի, ում հանեմ, և Աստված նրան ասաց, դա քո գործը չէ, քեզ ասում եմ հանի, հանի, ում որ կվողորմեմ, կվողորմեմ, ում որ կգտամ, կգտամ, այսինքն միայն Աստված գիտի, ով հավատք ունի կամ չունի, և ինչ տեղ ունեցավ, անապատի մեջ մեծամասնությունը փրված մնացին իրենց անհավատության պատճառով։ Ուրեմն, մարդու ուզել են կամ ջանքեն չէ, հապա ստացմ է, որ կվողորմի։ Այսինքն, որևէ մեկի ուզելով, ուրիշ մեկը չի կարող փրկվել։ Թեև այդպիսիների համար մենք աղոթք անում ենք, բայց ամեն մարդ ինքն է, որ Աստծո կանչին պիտի պատասխան տա, կամ այո է, կամ մերժելով ոչ է։ Պողոս առաքյալը հոգևոր դաշտում բազմաթիվ գործակիցներ ունեցավ,
վստահությունն էր նրանց փրկության վրա ու համարձակությամբ այդ մասին գրում է։ Այն գտնում ենք Փիլիպեցիների 4 գլխում, առաջի 3 համարները։ Իմ սիրելի ու բաղձալի եղբայրներս, իմ ուրախությունս և պսակս, այսպես հաստատուն կեցեք տիրոջմով սիրելիներս, քաջալերում է, ձեր ծառայությունը պարապ չէ։ Եվոդիային կաղացեմ և Սուտիքին կաղացեմ, որ միևնույն խորհուրդ ունենան, հավանաբար նրանց մեջ որոշակի, այսինքն անհամաձայնություն կար, և այդ ամենը թող այդ խորհրդի մեկությունը տիրոջմով լինի։ Իրավ քեզի էլ կաղացեմ իմ հարազատ լծակիցս, դու ալ օգնական եղար անոնց, որոնք ինձի հետ աշխատեցան ավետանի մեջ, կղեմեսին ու մյուս գործակիցներուս հետ, որոնց անունները կենաց գրքի մեջ գրված են։ Այսինքն Պողոս առաքյալը այդ իր գործակիցների վրա այդ վստահություն ուներ, որ նրանց անունները կենաց գրքի մեջ են։ Այդ գործակիցներից մեկն էլ Դեմասն էր։ Ինչ է կարծում, նրա անունը կենաց գրքի մեջ գրված էր, թե ոչ։ Պողոս առաքյալի հետ էր, ծառայում էր, ինչ եղավ։ Եկեք տեսնենք, 2 Տիմոթեոս 4 գլուխ 9 համար, Պողոս առաքյալ գրում է Տիմոթեոսին, «Ջանա շուտով ինձ գալ»։ 10 համար, «Վասնզի Դեմասը ինձ թողեց ու աշխարհը սիրեց և գնաց Թեսաղոնիկե»։ Թողեց, գնաց, ուրեմն, ինչ եղավ, անունը ջնջվեց։ Բա Պողոս առաքյալի հետ էր, այդքան տարի աստոդաշտի մեջ։ Այդպես մեկնողներ կան, որ Դեմասի անունը գրված էր, բայց քանի որ ինքը հավատարիմ չեղավ, միջև վերջ չամփերեց, իր անունը կենաց գրքից ջնջվեց, որ կատարյալ սխալ է։ Որն է ճշմարիտ պատասխանը։ Դեմասը թողեց ոչ թե Աստծուն, Դեմասը թողեց Պողոսին, և այն խոսքը, որ աշխարը սիրեց ու գնաց կրապաշ Թեսաղոնիկ է, սա էլ նշաններից մեկն է, որ նա ճշմարիտ իրական հավատք չուներ։ Պիտի նկատի ունենանք, և Տեր Իսուսը էլ ասեց, որ ցորենի հետ նաև որոմը պիտի լինի։ Եղել են ու միշտ էլ կան, այսօր էլ կան մտքի հավատացյալներ, ովքեր որոշակի ժամանակ հնարավոր է հոգևոր դաշտում լինեն, բայց սրանք նմանվում են սերմնացանի առակի այն սերմերին, որոնք փշերի մեջ են ցանված, որ այս աշխարհի զբաղումները, ամեն տեսակ փորձությունները, երբ որ գալիս են, փշերը բարձանում են, թողում և հեռանում են, այսինքն արմատ չունեն։ Այս խոսքը մի քանի անգամ պիտի կրկնենք։ Ճշմարիտ վերստին ծնված հավատացյալի անունը երբեք կենաց գրքից չի ջնջվի։ Նորից, ճշմարիտ վերստին ծնունդ ունեցող հավատացյալի անունը երբեք կենաց գրքից չի ջնջվի։ Ուրեմն ջնջում չկա։ Այս ճշմարտությանը հակադրվողներ կան, և նրանք էլ իրենց փաստարկներն են բերում, որոնք տիրոջ շնորհքով մեկ առ մեկ պիտի քննենք։ Սաղմոս 69:28-ում Դավիթ Մարգարեն այսպես է գրում. «Կենաց գրքից թող ջնջվին ու արթանների հետ թող չգրվին»։ Ահա, տեսնում եք, ասում է «կենաց գրքից թող ջնջվեն», ուրեմն ջնջվել կա։ Շատ հաճախ համատեքստից, կոնտեքստից վերցած մեկ համար կարող է սխալ վիճակ առաջացնել։ Ում մասին է խոսքը, եկեք քննենք, մի քանի համար եթե վերև գնանք, մենք կարդացինք 28-ը, հիմա 21-ից 25-ը կարդանք։ «Հապա կերակուրի տեղ թույն տվին ինձի»՝ Մատթեոս 27:34, «ու ծարաված ատենս քացախ խմցուցին ինձի»՝ «խաչի վրա կատարվեց»՝ անոնց սեղանը
թող իրենց արչե որոգած եւ խնջուկները իրենց վարմը լան, այս մասին նաեւ Ռոմեացի 11-րդ գլուխի 9-10 համարներ։ Անոնց աչքերը թող մտնան, որպեսզի չտեսնեն, ու անոնց մեջքերը թողացուրով տեր։ Եվ նաեւ կարդանք 24-25-ը. Քո սրտմտությունը անոնց վրա թափե, ու սաստիկ բարկությունը անոնց վրա թող հասնի, անոնց բնակարանը ավերակ ըլլա, ու անոնց վրանների մեջ բնակող չգտնվի, վասնզի զայն, որ դու զարկիր, անոնք կհալածեն, ու քու վիրավորված ցավի վրայով կխոսին։ Այս ինչ մարգարություն էր։ Տեր Հիսուսի վրա կատարված մարգարություն էր, որ խաչելության ժամանակ իրականացավ։ Դավիթը, քանի որ 1000 տարի առաջ Մեսիայից, 1000 տարի առաջ այս տողերը գրել էր եւ գիտեր, որ դա գալիք Մեսիայի համար է, ասում է Տեր, նրանց անունները հանկարծ թող կենաց գրքի մեջ չլինեն։ Սա աղերսանք է, խնդրանք է, թեև երբեք էլ նմանների անունները կենաց գրքի մեջ գրված չեն։ Ուրեմն այս գրությունից չպիտի հասկանանք, որ կենաց գրքից ջնջվել կա։ Եբրայցիները Աստծո մեծամեծ գործերը տեսան։ 40 տարի վայելեցին։ Նախ Եգիպտոսի գերությունից դուրս գալը, դա հրաշքների հրաշքներ։ Իրենց աչքի առջև կարմիր ծովը ճեղքվեց եւ այնտեղից նրանք անցան։ Կարող է երևակայել, իբրև թե ցամաքով անցան այնտեղից։ 3 միլիոն ժողովուրդ անցավ այնտեղից։ Եկան անապատ տրտնջոցներ։ Ինչ պիտի ուտենք։ Աստված երկնքից մանանան տվեց հրեշտակած կերակուր։ Ասեցին՝ «Միս ենք ուզում»։ Լորամարգիններ բերեց։ Դե գիտեք, անապատ տեղ ցերեկը շատ տոտ եւ Աստված նրանց հետ էր ամպով, հովանի էր լինում նրանց վրա։ Գիշերը շատ մութ է, խավար է եւ ցուրտ է, կրակի սյունով, թե նրանց լուսավորում էր եւ թե նրանք տականում էին, 40 տարի նրանց հանդերձները չմաշվեցին, Աստված ամեն կերպով հոգաց, ջուրուզեցին, վեմին հարվածելուց հետո ջուրստ ամեն կերպ Աստված նրանց հոգաց, եւ երբոր Մովսեսին Տերը կանչեց լեռան վրա, որպիսի նրան օրենքի տախտակները տա, Աստված ասավ. «Աճապարի, գնա, ժողովուրդդ կռապաշտության մեջ է»։ Մովսեսի չավ տեսավ այդ ժողովուրդը, որ Աստծո բարիքները տեսավ, ուտող ուրացողները, ոսկե հորդ են սարքել ու նրան պաշտում են։ Մովսես դատապարտեց, ասաց՝ «Դուք մեծ մեղք գործեցիք Տիրոջ առջև»։ Ոսկե հորդին ասում են՝ «Սա է մեր Աստվածը, որ մեզ Եգիպտոսի գերությունից հանեց»։ Եվ Աստուն ինչ էր մնում անել։ Շատերը փրված մնացին։ Այդ օրը 3000 հոգիներ մեռան իրենց անհավատության պատճառով։ Մովսեսը ցավեր քաշում իր ազգակիցների համար։ Եվ Տիրոջը խնդրում է հետևյալ կերպ։ Կարդանք Ելից գրքից Exodus 32-րդ գլուխ 31-ից 33 համարները։ Եվ Մովսես դարձավ Տիրոջը եւ ասավ. «Օ, այս ժողովուրդը մեծ մեղք մը գործեց, իրենց ոսկե աստվածներ շինելով, բայց հիմա, եթե անոնց մեղքերը պիտի ներես, ները, եթե ոչ կաղաչեմ, ավրես զիս քո գրքետ»։ Եվ Տերը ասավ Մովսեսին. «Ով որ ինձ դեմ մեղանչեց, զանիկա իմ գրքես պիտի ավրեմ»։ Մովսեսը այնքան սերուն էր իր ժողովրդի հանդեպ, որ ինքը նախընտրում էր զոհ դառնալ, այսինքն կենաց գրքից ջնջվել, գիտեք ինչ է նշանակում, դժոխ գնալ է նշանակում, միայն թե այդ ժողովրդին ներվի իրենց մեղքերը, բայց Մովսես հոգու ասելով չի, կամ էլ հոգու ուզելով չի, եվ Տերը, որ ասում է ավիրեն, այսինքն նրանք չպիտի լինեն այնտեղ։
Ինչպես նաև Պողոս Առաքյալը մեծ ցավեր քաշում իր ազգակիցների հանդեպ։ Ռոմեացիների 9-րդ գլուխ 3-րդ համարում ասում է. Ես կփափագեմ նզովել Քրիստոսից, փշաքաղվել կարելի է։ Քրիստոսից նզովել նշանակում է ծծումբի լճի մեջ գնալ, ի վերջո։ Կնախատրեմ նզովիլ, բից պրակլյատեմ, այսինքն cursed by Christ, մարմնի կողման է իմ եղբայրների և ազգականների համար, այսքան ցավ էր քաշում, մենք էլ ցավ ենք քաշում մեր ազգակիցների համար, տեսնում ենք գլուխ գովան, 1700 տարվա քրիստոնյաներ ենք, առաջի քրիստոնյաներն ենք, ինչ օգուտ, գրված է, շատ առաջիններ, հետիններ պիտի լինեն, այսօր քննում ենք մեր ժողովրդի վիճակը, տեսնում ենք, անունով քրիստոնյա, սրտով հեթանոս, քրիստոնյա կոչվում ենք, Քրիստոսի անունը չեն ուզում լսել, էլ ինչ մնաց Քրիստոսին ընդունել, ցավ ենք քաշում, մենք չենք կարող հանգիստ հավաքվել այստեղ, եկեղեցիով պաշտամունք անել, խոսքը խոսել, բայց միշտ ձգտում ունեցել ենք, որ այս եկեղեցու պատերից դուրս էլ Աստծո խոսքը ամենուր է գնա, որտեղ որ հայություն կա, նրանք էլ լսեն Աստծո խոսքը, եկեղեցին աչափ ֆինանսական միջոցներ են ներդնում և լավ է անում ու փառք Տիրոջը դրա համար, Հիսուսի փառքի համար է, որ մարդիկ լսեն ճշմարտության խոսքը, անօգուտ ծեսերով, աղտացած, մեր ժողովրդին խաբել են ու շարունակում են խաբել, նզովել, այսինքն դժոխ գնալ, միայն թե ազգակիցները փրկվեն, հասկանում ենք, Պողոս Առաքյալի սերը, այսինքն Քրիստոսի սերը իր մեջ որքան էր աճած, բայց միշնորթելով չէ, փափագելով չէ, այլ Աստծո արդարության համեմատ է, Աստծո մոտ աչառություն չկա, կողմնապահություն չկա, պարզեն այս բառերը, ժողովրդական խոսքով էլ ասենք, խաթր չկա, հայրը իր հավատքով որդուն չի կարող փրկել, որդին ինքը պիտի հավատա փրկվելու համար, ոչ էլ աղջիկը իր մորը կարող է փրկել, ամեն մեկը իր տեղը պիտի հավատա, ոչ էլ հարսը իր հավատքով սկեսուրին կարող է փրկել, ա չէ, բայց հարսերը դժվարում, եթե Քրիստոսի հոգին ունի, ինչ էլ որ լինի, անգամ իրեն հալածող սկեսուրի համար էլ աղոտ կանի, որպիսի նա փրկվի, այդպես է թե չէ, նույնն էլ հակառակը, սկեսուրը աննազանդ հարցի համար աղոտ կանի, որ նա էլ Քրիստոսի հոգին ունենա, նա էլ փրկվի, այդպես է թե չէ, Աստծո սերը սա է, հայտնության գրքի Սարդիկեին տրված պատգամում Տեր Հիսուս հետևյալն է ասում, Հայտնություն 3:5. Նա, որ կհաղթի, ճերմակներ պիտի հագնի, և ես նրա անունը կենաց գրքից պիտի չավրեմ։ Նախ եկեք հասկանանք, ովքեր են այդ հաղթողները, արդյոք կատարյալ հավատքի հասած, հավատքի բարձունքներ նվաճածներն են հաղթողները, հա, կատարյալ է դարձել մարդը, այլևս մեղ չի գործում, գիտեք չէ, այդպիսիներ էլ կան, մոտավորապես 2% այդպես է հավատում, որ եկել են մի պահի, որ որոշել են այլևս մեղ չեն գործելի ու չեն գործում, իսկ մենք ասում ենք խապվածներ, ստախոսներ, քանի դեռ այս ադամական մարմնի մեջ ենք, մեղ գործելը չի բացառվում, գործում ենք խոսքով, գործով և խորհրդով և ամենակարևորը, որ խոստովանում ենք և պայքարում ենք այդ մեղքի դեմ։ Պողոս Առաքյալ ասում է, ես կատարյալ չեմ մեղել, հասուն եմ հոգևոր կյանքի մեջ, բայց կատարյալ չեմ եղել, բայց մի բան գիտեմ, հետևի բանները թողել եմ և առջև այդ պսակին նայելով վազում եմ իմ հավատքի կյանքը։ Իսկ հնարավոր է, որ ասենք երկար տարիների հավատքի կյանք ունեցող մեկը համարվի հաղթող։ Ոչ ենք ասում,
Տիրոջ բացատրությունը հետևյալն է։ Առաջի Հովանու 5:5. Ով է, որ աշխարհին կհաղթե, նա որ հավատում է, որ Հիսուսը Քրիստոսն է, Աստծո որդին է, փրկիչն է, որ եկավ մեր փրկության համար։ Ինչն է, որ աշխարհին կհաղթե, մեր հավատքն է Տիրոջով, որ աշխարհին կհաղթե, եւ որ հավատացյալը անկեղծ է, եւ բոլորանվեր Տիրոջը տրված է։ Ուրեմն, մեկ անգամ եւս, բոլոր Սուրբ Հոգուց ծնված հավատացյալների անունները կենաց գրքի մեջ գրված են ու երբևէ չեն այնտեղից ջնջվելու։ Լավ, հիմա մի գործնական օրինակ վերցնենք, քննենք, որ տեսել եք ու տեսնում ենք այդպիսի բաներ։ Անձեր, ովքեր մի ժամանակ հավատքի դաշտում էին, անգամ տարիներ եկեղեցի հաճախեցին, սակայն ինչ տեղի ունեցավ, թողեցին և հեռացան, հավատքի դաշտից անհետացան, անգամ իրենց դավանությունը չկա, քննում ես, խոսում ես, տեսնում ես, շունչ չկա հոգևոր, ինչ եղավ արդյոք, արդյոք իրենց ընթացքը չպահեցին Սուրբ Հոգին իրենցից գնաց, այդպես, եկեք կարդանք Հովանու առաջի ընդհանրական նամակից, երկրորդ գլուխ 19:20 համարները։ Մեզմե ելան ոմանք, որոնք մեզմե չէին։ Այսինքն, ովքեր որոմներ, անշահ ձկներ, ինչպես Մատթեոս 13-րդ արքայության առակների մեջ գրված է, եթե մեզմե լինեին, մեզ հետ կմնային, բայց մեզմե ելան, որպեսզի հայտնի ելա, թե մեզմե չեն։ Սակայն դուք օծություն ունեք Սուրբից և ամեն բան Սուրբ Հոգու միջոցով գիտեք։ Ոչ թե Սուրբ Հոգին ունեին ու այն նրանցից հեռացավ, Սուրբ Հոգին երբեք էլ չեն ունեցել, նրանք մտքի հավատացյալներ էին, որ ժամանակ Աստծո դաշտի մեջ էին, և գնացին իրենց գործերով, որտեղ այս կյանքի փորձությունները և մանավանդ նյութական ստացվածները, որ Սատանան այսօր ինչպես է մարդկությանը խաբել։ Նման պարագաներին միշտ հիշենք Դեմասի օրինակը։ Ոչ թե Սուրբ Հոգուն մենք ենք մեր մեջ պահում, այլ Սուրբ Հոգին է մեզ պահում։ Եվ եթե հավատացյալը սայթակի ընկնի, հա, Սուրբ Հոգին նրա ձեռքից կվերցնի և կկանգնեցնի։ Եթե հավատացյալը մի քիչ չափ անցնի, այսինքն սահմանները անցնի, Աստված իր գավազանը նրա վրա կգործածի։ Հասկանա Քրիստոսի շնորհքը, այն փրկարար շնորհք է, ձրի է տրված, Աստված ձրի մեզ տվել է, չպիտի ասի, յետուր, այդ փրկությունը քեզ տվեցի, բայց դու արժանի չես, այդ փրկությունը յետուր։ Հովանու 17-րդ գլխում Տեր Հիսուս հորը այսպես է ասում. Նրանց, որ դու ինձ տվեցիր, նրանցից որևէ մեկին չկորցրեցի, այլ նրանց հավիտենական կյանք պիտի տամ։ Սա կոչվում է փրկության ապահովագրություն, security of salvation, սա շատ կարևոր բան է։ Հապա ինչ կասեք Ֆիլիպեցիների, սա գիտեք այն համարներն են, որ հակառակ կարծիք ունեցողները մշտապես բերում են, Ֆիլիպեցիների 2-րդ գլուխ 12-13 համարները կարդանք, ուստի իմ սիրելիներս, ինչպես ամեն ատեն հնազանդ եղաք, ոչ միայն իմ ներկայությանս, այլ ավելի հիմա իմ բացակայությանս ատենը ահով ու դողով ձեր անձերի փրկությունը գործեք, ինչ կասեք, միթե փրկությունը գործելով է, մենք պիտի գործենք փրկության հասնենք, Քավլիցի եթե այդպես էր, Հիսուս աշխարհ չէր գա, գործերով Աստուն հաճելի լինես, միչև փրկվես։ Այս համարից հետո հաջորդ համարը նրանց չեն հայտնում, վասնզի Աստված է, որ ձեր մեջ կներգործե կամենալը և ընելը իր հաճության համար, այսինքն
Աստված մեր մեջ ներգործում է Սուրբ Հոգիով, որ մեր սրբությունը կատարելագործենք, սա փրկության համար չի գրված, ահով ու դողով ձեր փրկությունը կատարելագործվեք, կատարելագործեք, դուք արդեն փրկված եք, բայց մենք կանչվեցինք, որ մեր սրբությունը կատարելագործենք, բայց արի ու տես, որ ահի և դողի մեջ էլ մարդկանց պահում են հավատացյալներին, որ ձեր փրկությունը հայտնի չի, վերջին օրը, եթե Աստված հաճենա, որ դուք փրկվեք, ինչ չիմանանք։ Եվ պատկերացրեք, երկար տարիների նվիրված հավատացյալներ, բայց խոսքը խորությամբ չգիտեն, իրենց այդպես սխալ են ներկայացրել, մանավանդ եթե մի մեղք էլ գործել է, վերջացավ, նրա փրկությունը խիստ կասկածելի է, այդպիսիները նաև պախարակում են, որ միշտ կասկած կան նրա փրկության վերաբերյալ։ Գիտեք, այդպես քարոզողներից մեկը մի օր անկեղծացավ, մի քանի եղբայրներ գիտեն, ասաց, եթե ասենք փրկված եք, էլ եկեղեցի չեն գա։ Այսինքն ճշմարտությունը նրանցից պահես, մտածելով, որ միշտ թող մտածի փրկված չի, որ անընդհատ գնամ եկեղեցի։ Մենք փրկված ենք և ուրախությամբ գալիս ենք եկեղեցի, որ տիրոջը պաշտենք, ինչը մեզ կարող է զատել Քրիստոսի սիրուց, անգամ մահը չի կարող զատել, նեղությունները, տառապանքները, փորձությունները, հիվանդությունները, քավլիցի, ճշմարիտ իրական նվիրված հավատացյալները ամեն օրը երբ որ դառնում է, սպասում են այն ժամին և այն պահին, որ մեկտեղ պիտի հավաքվեն Աստված պաշտելու համար, Դավիթ մարգարեն ասում էր, կուրախանայի և կսեն, որ տիրոջ տունը գնանք, և Տեր ասաց, վերջին ժամանակների համար, որքան որ կտեսնեք տիրոջ գալուստի մոտ լինելը, մեկտեղ հավաքվելը մի թողեք։ Ուրեմն այդպիսի մի համար բերում են մարդկանց վախի մեջ պահելու համար, բայց նույն Փիլիպեցիների նամակի առաջի գլուխ և վեց համարում գրվածը մարդկանցից պահում են։ Կարդանք, այս մասին վստահ լինելով, թե նա, որ ձեր մեջ բարի գործ մսկսեց, միջև Հիսուս Քրիստոսի օրը պիտի կատարի։ Տերն է անում ամեն բան, անգամ մեր հավատքի գործերը ինքն են ներշնչում մեր մեջ անելով։ Մենք վստահ գիտենք, որ մեր երկնային նավահանգիստը ապահովությամբ պիտի հասնենք։ Ուրեմն փրկության ապահովություն, սա ոչ թե պիտի հավատացյալին հպարտացնի, ես փրկված եմ, ընդհակառակը, սա մեզ պիտի խոնարեցնի, որպիսի Քրիստոսի շնորհքի մեծությունը տեսնենք, որ այդ շնորհքով նա մեզ փրկեց, որ մենք ոչ մի արժանիք չունենք ու չունենք, ինչ որ ենք, Քրիստոսով ենք։ Փրկված ենք և պետք չէ երբեք անհոգ գտնվենք, այլ զգոն և արթուն պիտի լինենք, որովհետև մենք ունենք մեր հակառակորդը Սատանան և մեր մեջ եղող նրա գործակալը մեր հին բնությունը և հակված ենք մեղք գործելու, որպիսի պայքարենք մեղքի դեմ։ Եվ Տերը ասում է, միջև արյուն թափելու չափ մեղքի դեմ չպայքարեցիք դեռևս։ Անգամ դյուրավ պաշարող մեղքերը շատ հաճախ պատում են հավատացյալներին, այնինչ շատ հաճախ մենք արդեն այնքան առաջ պիտի գնացած լինենք, որ խորունք մեր մտքի մեջ ծագող մեղքերը և հասկանանք Սատանայի գործը և ասենք, ետիս անցիր Սատանա։ Հիշենք, թե մենք ազատագրված ենք ճերմակ աթոռի դատապարտությունից Դատաստանից, դա անհավատ մարդկանց համար է, և մեր միակ տեղը, որ պիտի կանգնենք, Քրիստոսի ածյանը պիտի լինի, որտեղ մեր գործերի քննությունը պիտի լինի, մենք փրկված ենք, սակայն մեր գործերի քննությունից հետո պիտի որոշվի, մենք ինչ վարձք պիտի առնենք, ինչ պիտի կորցնենք, այդ պսակները, որ Տերը պիտի գա, տամես, ի վերջո Քրիստոսի ոտքերի առջև պիտի դնենք, ասելով,
Դու ես միայն արժանի այս ամենի եւ մենք արժանի չենք։ Ուրեմն the judgment seat of Christ անմիջապես երրորդ երկինք մտնելուց առաջ օթի մեջ պիտի լինի այդ քննությունը, ապա պիտի մտնենք երկինք։ Հիսուս կենաց հացն է։ Հիսուս կենաց ջուրն է։ Հիսուս կյանքի լույսն է։ Հիսուս կյանքի խոսքն է, բանն Աստծո։ Հիսուս կենաց գիրքն է։ Ամեն վարքյան հիշենք Կողոսացից 3-րդ գլուխ եւ 3 համար։ Մեր կյանքը Քրիստոսի մեջ պահված է։ Երբ որ Քրիստոս հայտնվի, մենք էլ պիտի մտնենք մեր հավիտենականությունը։ Ուրեմն մեր հավիտենականությունը ամուր է եւ ապահով է եւ դրա համար ասում ենք փառքը լինի Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, հավիտյանս, ամեն։